Խորհրդարանական առաջկա ընտրություններին քաղաքացիական պայմանագիր, Լուսավոր Հայաստան և Հանրապետություն կուսակցությունները կմասնակցեն առանձին ցուցակներով։ Այս երեք ուժերը 6-րդ գումարման ազգային ժողովում ներկայացված են մեկ դաշինքով՝ ելք, որը սակայն արդեն փաստացի փլուզվել է։ Ելք դաշինքը գոյություն ունեցավ շուրջ 2 տարի։ Սիվիլնետը վերհիշել է դաշինքի անցած ճանապարհը։ Դեպուտատ Էդմոն Մարուկյան, մենք զավուտ Նիկոլ Փաշինյան, ещё здесь это Араб Սարգսյան։ Երեք քաղաքական ուժերը՝ Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիր, Էդմոն Մարուկյանի Լուսավոր Հայաստան և Արամ Սարգսյանի Հանրապետություն կուսակցությունները իրենց համագործակցության մասին հայտարարեցին 2016 թվականի դեկտեմբերի 2-ին։ 10 օր անց դեկտեմբերի 12-ին երեք կուսակցություններն արդեն հուշագիր ստորագրեցին 2017 թվականի խորհրդարանական ընտրություններին դաշինքով մասնակցելու մասին։ Համատեղ գործունեության արդյունքում կսկսեն բանակցություններ միասնական ուսակցություն ստեղծելու վերաբերյալ։ Մինչ դաշինքի ձևավորումը 2016 թվականի սեպտեմբերին և հոկտեմբերին կայացած թիմ ընտրություններում քաղաքացիական պայմանագիր և Լուսավոր Հայաստան կուսակցությունները փոխադարձ մեղադրանքներ են հնչեցրել և հերակա բանավեճի բռնվել։ Ես չեմ հասկանում, հիմա այլ վանաձորում ուզում են Մարուկյանների կլան ստեղծել, ասենք նոր Սուրիկ Խաչատրյան ա ուզում Հայաստանում ձևավորվի, որ ես մեր վանաձորն ա, երևանցիները չկան, ու ես ցավում եմ, որ Էդմոն Մարուկյանը իրաց քուչի մակարդակել մնացել ա։ ԱԺ-ի պատգամավոր Թևան Պողոսյանը բաց նամակով հանդես եկավ և երկու կողմերին հրավիրեց իր տուն գինի խմելու և իրավիճակը հարթելու։ Օրեր անց Պողոսյանը իր Facebook-յան էջում տեղադրեց լուսանկարներ, մակագրելով «Բարի ընտանեկան հիասքանչ երեկո»։ Ուշագրի ստորագրման օրը և Փաշինյանը և Մարուկյանը անդրադարձան իրենց տարաձայնություններին։ Այն ամեն ինչ ինչ որտեղ էին ունեցել, դա դրա հիմքում և խորքում եղել է համագործակցության հնարավորությունների փնտրտուքը։ Եվ այսօր իդեմս այս երեք փաստաթղթի մենք ունենք իրավիճակ, երբ որ այդ տարաձայնությունները գլոբալ առումով հաղթահարված են, և մենք վեր կանգնելով այդ ամենից, բնականաբար քննարկելով այդ ամենը միասին, մենք սկսում ենք շատ կարևոր մի նոր ճանապարհ։ Դեկտեմբերի 23-ին Նիկոլ Փաշինյանը գրառում արեց, տեղեկացնելով, որ երեք կուսակցությունները 2017 թվականի ապրիլյան ընտրություններում հանդես են գալու ելք դաշինք անունով։ Ելք դաշինքի առաջին համաժողովը հայտարարում են բացված։ 2017 թվականի հունվարի 21-ին տեղի ունեցավ ելք դաշինքի առաջին համաժողովը։ Խորհրդարանական ընտրություններին դաշինքը որոշել էր հանդես գալ ընտրություն փոփոխություն հաղթանակ կարգախոսով։ Մենք ուզում ենք փոխել պատմությունը ու փակուղուց ելք տալ։ Քաղաքական երեք ուժերը սկսեցին միասնաբար արձագանքել տեղի ունեցող ներքին և արտաքին քաղաքական իրադարձություններին։ Փետրվարի 8-ին ելքը բողոքի ցույց արեց Հայաստանում Բելարուսի դեսպանատան դիմաց, դատապարտելով բլոգեր Ալեքսանդր Լապշինի արտահանձնումը Ադրբեջանին։ Я говорю, есть кто-нибудь в посольстве, который понимает армянский язык и разговаривает на нём? Փետրվարի 14-ին գաղտնիք քվեարկության արդյունքում որոշվեց ելք դաշինքի համամասնական ցուցակի եռյակը։ Ելք դաշինքի առաջին եռյակը բաշխվեց հետևյալ կերպ. Էդմոն Մարուկյան, Արամ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան։ Մեր հայտը առաջին հերթին իշխանապողություն անելն է։ Դա ծրագիրն է մաքսիմում։ Նվազագույն ծրագիրը, եթե դա չստացվի, ուրեմն մենք լինելու ենք հակակշիռ 6-րդ գումարման ազգային ժողովում։ Փետրվարի 16-ին դաշինքը խորհրդարանական ընտրությունների մասնակցելու համար ներկայացրեց 121 անդիս բաղկացած իր համապետական ցուցակը։ Մարտի 5-ին էլ ներկայացրեց նախընտրական ծրագիրը։ Ի տարբերություն բազմաթիվ քաղաքական ուժերի և գործիչների, որոնք կարծես թե այդպես էլ չեն կարողանում ձևակերպել, թե եւ վերջապես ինչ Հայաստան ենք մենք ուզում ունենալ, վերջապես ուր ենք գնում, ելք դաշինքը ունի երազանք և այդ երազանքի կատարման համար ունի հստակ կանխորոշված ծրագրային քայլեր։ Եվ Քարոզարշավը փչացնում ես, բալիջը։ Ելքի անդամները ամբողջ Հայաստանով Քարոզարշավ իրականացրին, քարելով, բակերով և ներկայացնելով իրենց ծրագիրը։ Քարոզարշավն ամփոփվեց Երևանում երթով։ Ապրիլի 2-ին տեղի ունեցած ընտրությունների արդյունքում ելքը ստացավ 121997 ձայն, կամ ընդհանուր քվեների 7.78%-ը։
105 հոգանոց խորհրդարանում ՀՀԿ-ն ստացավ 55 մանդատ, Ծառուկյան Դաշինքը 30, Ելքը 9, Հոյդան 7 մանդատ։ Ելքը հայտարարեց, որ ընդունում է ընտրությունների արդյունքները եւ վերցնելու է իրենց հասանելի 9 մանդատները։ Մենք այդ 120 եւ ավել 1000 մարդկանց ներկայացուցիչն ենք 6-րդ գումարման ազգային ժողովում։ Խորհրդարանական ընտրություններից հետո Ելքը հայտարարեց մայիսի 14-ին կայանալի Երևանի ավական ընտրություններին մասնակցելու մասին։ Ցուցակը գլխավորում էր Նիկոլ Փաշինյանը, որը նաև քաղաքապետի թեկնածուն էր։ Այս ընտրություններում Ելքը ստացավ 70731 քվե, կամ ձայների 21%-ը, եւ ավականյում ունեցավ 14 մանդատ 65-ից։ Նիկոլ Փաշինյանը մնաց խորհրդարանում։ 6-րդ գումարման ազգային ժողովում Ելքը փորձեց հակակշիռ լինել այլ ուժերին։ Օրենքը չի ընդունվել, դրական օրենքը մի շարք նախագծերով հանդես եկան, որոնցից էին օրինակ ԵՏՄ-ից դուրս գալու հարցն ուսումնասիրող ժամանակավոր հանձնաժողով ստեղծելը, հարկային օրենսգրքում փոփոխությունները եւ այլն։ Բողոքի ցույցեր իրականացրին ընդդեմ թանկացումների։ Մենք ասում ենք թանկացումներին ոչ։ Երկդաշինքի կուսակցությունների ճանապարհները փաստացի բաժանվեցին Սերժ Սարգսյանի վարչապետության դեմ պայքարի փուլում։ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականի մարտի 31-ին Գյումրից համախոհների հետ քայլերց սկսեց ընդդեմ Սերժ Սարգսյանի վարչապետ դառնալու։ Վարչապետի ընտրությունը պետք է տեղի ունենար ապրիլի 17-ին։ Լուսավոր Հայաստանն ու Հանրապետությունը չմիացան քայլերթին։ Ավելին, մինչ Նիկոլ Փաշինյանը քայլում էր, Էդմոն Մարուկյանը հոդված հրապարակեց եւ համոզմունք հայտնեց, որ Փաշինյանի պայքարի մեթոդը հին է եւ հնարավոր չէ 5 գործիքներով լուծել նոր խնդիրները։ Նա չէր հավատում, որ ժողովուրդը կարող է թույլ չտալ Սերժ Սարգսյանին դառնալ վարչապետ եւ համոզված էր, որ նոր պարտության դեպքում խորանալու է հուսահատության ճահիճը։ Մարուկյանը առաջարկում էր ստանձնել իշխանությունը վերահսկելու եւ վերջինիս անսահմանափակ լիազորությունները սահմանափակելու գործառույթ։ Այն տրամաբանությունը, այն ճանապարհը, որը գծագրված էր պարոն Մարուկյանի այսօրվա հոդվածում, այդ ճանապարհը նույնպես տրորված է մի քանի անգամ եւ տրորվել է մասնավորապես հայ հեղափոխական դաշնակցության եւ օրինաց երկիր կուսակցության կողմից։ Առնվազն չխանգարելու խոստումը եւ մեզ հաջողության մաղթանքը ամենայն դեպս ես գոմե անձամբ չի պատկերացնում այսպես ամեն օր զանազան լրատվամիջոցներով հարցազրույցներ տալով եւ հուսալեկություն քարոզելով եւ մեր սպասվելի ենթադրյալ պարտությունը կանխատեսելով։ Ապրիլի 11-ին քաղաքացիական պայմանագրից պատգամավորներ Արադ Միրզոյանն ու Լենա Նազարյանը ակցիա արեցին ազգային ժողովում։ Մենք միասին կվառենք մեր ազատության ջահը։ Ապրիլի 13-ին 18:30-ին ազատության հրապարակում։ Լուսավոր Հայաստան կուսակցության անդամները դժգոհ են ակցիայից։ Իրականում այս ակցիայի մասին մենք տեղեկություն չենք ունեցել եւ ես գտնում եմ դա գործընկերային չէ գալ այստեղ եւ առանց մեզ հետ քննարկելու նմանատիպ ակցիա անել։ Ապրիլի 13-ին Նիկոլ Փաշինյանը համախոհների հետ հասավ Երևան եւ Շուրջորյանը ստացուց սկսեց Ֆրանսիայի հրապարակում։ Ամեն օր անելով հանրահավաքներ, Փաշինյանը այլ ուժերին եւս կոչրանում միանալ իրենց պայքարին, սակայն ելքի գործընկերները հրապարակ չէին գալիս։ Իրավիճակը փոխվեց ապրիլի 17-ին, երբ ազգային ժողովում Սերժ Սարգսյանին վարչապետ էին ընտրում։ Նիկոլ Փաշինյան եւ քաղաքացիները փորձեցին անցնել ազգային ժողովը շրջապատող փշալարերը։ Ոստիկանությունը հատուկ միջոցներ օգտագործեց, ինչի հետևանքով քաղաքացիներ վիրավորվեցին, նաև ինքը Փաշինյանը։ Արամ Սարգսյանը, Էդմոն Մարուկյանը եւ ելքի այլ անդամներ եկան Բաղրամյան պողոտա Փաշինյանի մոտ։ Մեր բոլոր տեքստերը ուժի մեջ են։ Մենք ասել ենք, որ բռնություն լինի, այստեղ լինի, որ այստեղ։ Սակայն Լուսավոր Հայաստան եւ Հանրապետության անդամները չմնացին հրապարակում։ Նիկոլ Փաշինյանը շատ լավ գիտի եւ իմ հայացքները, եւ մեր գործընկեր Արամ Սարգսյանի հայացքները։ Նա շատ լավ գիտի։ Եթե մեր մտեցումները ընդունված լինեին, մենք կլինեինք այնտեղ։ Դա շատ պարզ է, շատ բոլորը գիտեն, մենք բոլորին բացատրել ենք, բայց վստահ եմ ես կա երրորդ ճանապարհ։ Եվ հիմա կա հնարավորություն այս ամբողջ շարժումը կապիտալիզացնելու նաև այդ ճանապարհի միջոցով։ Նրանք փողոցային պայքարին միացան ապրիլի 25-ին, երբ Սերժ Սարգսյանն արդեն հրաժարական էր տվել եւ քննարկում էր Նիկոլ Փաշինյանի վարչապետ դառնալու հարցը։ Միանում եք այս նախաձեռնության, այսինքն փողոցային պայքարին։ Ելք խմբակցության բոլոր անդամները համաձայնեցին առաջադրել Նիկոլ Փաշինյանին վարչապետի պաշտոնում, այնուհետև կողմ քվեարկեցին մայիսի 1-ին եւ 8-ին։
Նիկոլ Փաշինյանի վարչապետ դառնալուց հետո Լուսավոր Հայաստանի անդամ Մանե Թանդելյանը նշանակվեց աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար, իսկ հանրապետության անդամ Արտակ Զեյնալյանը արդարադատության նախարար։ Ելքի առաջին պարակտումը պաշտոնապես հայտնի դարձավ, երբ 2018-ի Երևանի ավական ու արտահերթ ընտրություններին քաղաքացիական պայմանագիրը գնաց առանձին ցուցակով։ Այսօր իրավիճակը Հայաստանում շատ պարզ է, շատ, կան սպիտակ ուժեր և կան սև ուժեր, վերջ։ Լուսավոր Հայաստանն ու Հանրապետությունը երևանյան ընտրություններին մասնակցեցին լույս դաշինքով և հաղթահարեցին անցողիկ շեմը։ Եվ ահա, երևանյան ընտրություններից 2.5 ամիս անց ելք դաշինքի 3 կուսակցությունները խորհրդարանական ընտրություններին գնում են առանձին-առանձին։ Ուշագրավ զուգատիպությամբ ուղիղ 2 տարի առաջ դեկտեմբերին ստորագրած համատեղ ուշագրում ելքը նախատեսում էր շարժվել 1 կուսակցություն դառնալու ուղղությամբ։ Սա տեղի չունեցավ, սակայն իրականացավ դաշինքի մաքսիմում ծրագիրը՝ իշխանափոխությունը։